Երբ 2020-ին պարտվեցին 30 տարվա անգործնեության ու երկիրը բարդականոց դարձնելու պատճառով, անասունները մեծ հմտությամբ այդ բոլորը փաթաթեցին ու գցեցին Նիկոլի գրպանը։ Ստացվեց, որ պարտվեց Նիկոլը ու նրա ղեկավարած Հայաստանը։ Իսկ այսօր, երբ գերմարտկային ճիքերի գերլարված դիվանագիտության շնորհիվ կարծես թե հաջողվել է գտնել ելք, գտնել բարեկամներ, գտնել քեզ սատարողներ, այդ նույն հայրենաթավերի ու բաշի բոզուկների մոտ մեծ, շատ մեծ աշխուժություն է նկատվում։ Թե իբրև այդ ամենը արևմուտքի ծրագրերն են։ Նիկոլը ոչ մի կապ չունի կատարվող իրադարձությունների հետ։ Ընդհակառակը, Նիկոլը խանգարում է արևմուտքին մտնելու տարածաշրջան ու արևմուտքի համար դոշ տվողը իրենք են, որ կան։ Արա, այ աղբի տղեկ, այ ռուսաթուրքական շպիոններ, այ կիսագրագետ սողուներ, պարտությունից խույս տվեցիք, պրծակ, հիմա էլ անցել եք արդեն նկատվող հաջողությունների տեր դառնալը, հա՞։ Չնայած դուք անարժան սրիկաներ եք։ Այնուամենայնիվ, ես ձեզ տալիս եմ բարի, շատ բարի խորհուրդ։ Գնացեք ու պատրաստվեք ընտրությունների, որը կկայանա 2031 թվականի հունիսին, իսկ 2026 թվականի ընտրություններին որևէ շան վաստակ, թող հույս չփայփայի։ Նիկոլն է դարձյալ ընտրվելու։ Գնացեք, պատրաստվեք ու մի վնգստացեք։ Տիգրան Սիմոնյան։ Ամեն անգամ կառավարության նիստի Ազգային ժողովի հարց ու պատասխանի տեղական կամ միջազգային լրատվականներին տված հարցազրույցների ժամանակ Հայաստանի Հանրապետության վարչապետը մի նոր ասելիք, մի նոր բացահայտում է անում, որից նյարդային ժողաձգումների մեջ են ընկնում 5-րդ շարասյունը, իսկ 7-ը և Ադրբեջանը։ Նրանք մեկ անգամ ևս համոզվում են, թե ինչպեսի ուժեղ կամքի տեր հայամետ ղեկավարի հետ գործ ունեն, ում հանդեպ ինչ ստորություն ասես ծրագրել են, բայց այդպես էլ ոչ մի արդյունքի չեն հասել։ Եթե դեռ մի քանի տարի առաջ որևէ մեկը ասեր, որ կարող է Հայաստանի Հանրապետությունը ծանր պատերազմից հետո կարճ ժամանակում տնտեսական աճ գրանցել, ամբողջ Հանրապետությունը կդառնա շին հրապարակ, բազմաթիվ բարեփոխումներ կիրականացվեն, բանակի արդիականացում, լուրջ սպառազինության ձեռքբերում տեղի կունենա, կհաստատվեն կապեր այնպիսի երկրների հետ, որոնց հետ երբևէ ոչ մի տիպի կամ աննշան հարաբերություններ են եղել, և ամենակարևորը, ամենաբարձր մակարդակով կհնչեն համարձակ հայտարարություններ, դժվար թե որևէ մեկը այդ ամենին հավատար։ Փաստ է, որ Հայաստանի Հանրապետությունը երբևէ այսքան անկախ և ազատ կամ ազատ և անկախ, ինչպես այժմ է, չի եղել։ Մեզ մնում է ամուր և համախմբված թիկունք լինենք մեր պետությանը, ունենանք պետականամետ և հայամետ դիրք որոշում, չտրվենք տարբեր ուղղություններից եկող սադրանքներին, հավատանք, համոզված լինենք, որ լավագույնը դեռ առջևում է։ Մենք ենք Տերը մեր երկրի, ազատ անկախ Հայաստանի Հանրապետություն։ Քրիստինե Վարդանյան։ Այն, ինչ չկարողացանք անել մենք, հայերս, ապականի Զելնեսկին Հայաստան կատարելիք իր մեկ այցով։ Մենք չկարողացանք համարձակորեն մեր թշնամի Ռուսաստանին դուրս շպրտել Հայաստանից։ 44 օրյա պատերազմից հետո, երբ այլևս 1% անգամ կասկածի տեղ չմնաց, որ Ռադան Հայաստանի թշնամին է և ոչ թե դաշնակից կամ անվտանգության երաշխավոր ու բարեկամ, ապա 44 օրյա պատերազմից անցել է ավելի քան 3 տարի, ու մենք դեռ պաշտոնապես չենք հրաժարվել հապկ փուչիկից և դուրս չենք եկել յատմից։ Ապա Զելնեսկին իր մեկ այցով կհաստատի այն, որ Հայաստանը ՌԴ-ի բարեկամը չէ ու առհասարակ օկուպանտների թշնամին է։ Այդպիսով կստիպի Ռուսաստանին, որպեսզի նրանք ինքնուրույն դուրս գան մեր տարածքից, և ես կարծում եմ, որ Հայաստանը պետք է պաշտոնապես ճանաչի, որ Ղրիմը դա Ուկրաինա է, և որ ՌԴ-ն ագրեսոր օկուպանտ է։ Ռուսական իշխանությունները ոչ թասիբ, ոչ նամուս, ոչ էլ ինքնասիրություն ունեն, բայց Զելնեսկու այցից հետո, եթե հենց իրենք Հայաստանի հետ չդադարեցնեն հապկանթամակցությունը և չխզեն ԵԱՏՄ պայմանագիրը, ուրեմն ստիպված կլինեն համաշխարհային հանրության աչքի առջև հաստատել, որ իրենք շան ծնունդներ են։ Անհամբեր սպասում եմ Ուկրաինայի ժողովրդի լեգիտիմ նախագահ և առաջնորդ Վլադիմիր Զելնեսկու այցին Հայաստան։ Հայկ Թորոյան։ Արցախը տալիս եք Թուրքին, Հայաստանը տալիս եք ինձ, սա է մեզ արված առաջարկը, առաջինը դիմադրել ենք, պատժում են, երկրորդին դիմադրում ենք, պատժում են։ ԵԱՏՄ-ից հեռանալու դեպքում դժվարություններ կլինեն Հայաստանի Հանրապետության տնտեսության համար, բայց միջազգային և անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի հիմնադիր Ստեփա Սաֆարյանը հավատում է, հումանիզմը դեռ չի մահացել, ելքեր կգտնվեն։ Գոնե մի տարածք կա, որտեղ մարդը, նրա իրավունքները,
Եվրոպան այդպիսի դաշնություններ չի անում իր անդամների նկատմամբ, եւ Եվրոպան, եթե Ուկրաինային եւ Մոլդովային տրամադրեց Մաքսային ռեժիմ առանց Մաքսատուրքերի, մենք էլ կդիմենք։ Կնայենք դեպի հարավ, կնայենք դեպի արևելյան շուկաներ։ Կվերակողնորոշվենք, ժամանակը պահանջվի, մի փոքր վնասներ կկրենք, բայց այդ վնասները համեմատելի չեն լինի, եթե դրանց դիմաց մենք զիջենք երկիր, պետականություն եւ անվտանգություն։ Այդ զիջելուց հետո տնտեսության խնդիրներն էլ երկրորդական կլինեն։ Եթե գինենք վճարելու, ավելի լավ է մենք այդ տնտեսական դժվարությունները կրենք, քան երկիր կորցնենք։ Ինչ անենք, հանձնվենք, այլընտրանքը մեզ թողել են հանձնվելը։ Ռուսական պլանի դեպքում Արցախը որպես օրինակ, մեզ ասել են, Արցախը տալիս եք Թուրքին, Հայաստանը տալիս եք ինձ, սա է մեզ արված առաջարկը, բայց ոչ մեկը չենք ընդունել։ Առաջինին դիմադրել ենք, պատժում են, երկրորդին դիմադրում ենք, պատժում են։ Իսկ մյուս դաշտում մեզ անկեղծորեն ասում են, Արցախի հարցում ձեզ չեն կարող օգնել, բայց գոնե Հայաստանի Հանրապետությունը պահպանելու հարցում կարող ենք օգնել։ Այսպես ասած, մեր եվրոպական որոշ գործընկերների հայտարարությունները դրա մասին են։ Հիմա ինչ անենք, նստենք ռուսական դաշտում, որ երկրորդն էլ տանք, թե քայլ անենք, գոնե Հայաստանը պաշտպանելու համար։ Ես կարծում եմ, երկրորդ տարբերակը պետք է ընտրենք։ Ստյոպա Սաֆարյան։